Գալիս է մի բան, որ մարդ են, որ ասում ենք վերջ, այլևս հնարավոր չի, եւ չենք լսում Աստծո պատգամը, եւ չենք լսում Աստծո քոչը մեզ։ Բայց եթե մենք ի վիճակի լինենք բոլորս լսելու Աստծո քոչը, եւ քինը, եւ տղամարդը, մենք այսպես իրավիճակներ առաջ չենք կանգնի։ Այն ինչից մենք խոսում ենք, սա նորմալ բան չի։ Իհարկե, եթե տղամարդը հավատացյալ մարդ լիներ, ինքը երբեք նման բան չէր անի։ Հետևաբար մենք հետևանքները վերացնելու մասին ենք խոսում։ Փոխարենը պատճառները վերացնելու, սա է շատ ավելի կարևոր։ Դե ես այսպեսի կարծիք ունեմ, եթե հոգևոր մարդն է, հոգևորականն է ասել, այսինքն իրադարձությունը պատմվել է դրա մարդուն, իհարկե սա ինչ-որ ասում եմ, մենակ հիվանդություն չի, այլ խնդիր է առաջացել, ու հենց հոգևորականն է ասել, որ դրա միացությունը բաժանվում է։ Որովհետև մարդիկ պետք է իրադարձել, երկու կողմերը։ Ես եկեք այդ հոգևորականի ասածը չմեկնաբանեմ, որովհետև չգիտեմ ինչի համար այդպես ասել։ Ես օրինակ տվեցնեի պատասխանատվություն օգնելու իրենց խնդրի հետ, իրենց պրոբլեմը իրենց հետ միասին անցնելու։ Փորձելու, երբ որ ես չհամոզվեմ ոչ վերջ, որ հնարավոր չի այս ընտանիքը փրկել, ես երբեք նոմանալ չեմ ասիլա։ Հասկանում եք, ժողովուրդ մարդկայինորեն կարելի է դա հասկանալ, որ խափված է, իհարկե մարդկայինորեն հիմա, եթե ինքը հանկարծ որոշեց ամուսնալուծվել, ես երբեք իրեն չեմ մեղադրում։ Չեմ ասի դու շնություն ես անում։ Բայց չեմ էլ արդարացնի, որովհետև գիտեք ինչ բան կա։ Իրականում կա մի ուրիշ, սրա գրի մեդալի հակառակ կողմը կա, որ շատ հաճախ դու դա չեք տեսնում։ Շատ հաճախ ես եմ դա տեսնում եկեղեցում համայնքում։ Այդ ընտանիքի երեխաների աչքերը։ Գիտեք, աշխարհի ամենասարսափելի տխուր աչքերը, որտեղ որ դու քեզ մեղավորես ասում։ Այդպես բան աշխարհում չկա։ Միակ տեղն է, որ ես հուզվում եմ եւ արցունքներս հազիվ եմ բան, երբ որ գալիս է մայրը կամ հայրը երեխայի հետ բաժանված, ու նայում ես այդ փոքրիկ երեխայի աչքերի մեջ ու չես կարող նայես։ Միակ աչքերն է, որի մեջ ես չեմ կարող, լիճ չեմ անում, վախենում եմ նայել։ Այդ աշխարհի ամենասարսափելի բանը։ Եվ ասում եմ միշտ մի բան, անկախ ամեն ինչից, ամուսինները ինչ հիմարություն են արել, բայց մենակ որ երեխան այսպիսի իրավիճակում չլի, արժի եւ կարելի է զոհաբերության գնալ եւ ապրել։ Նորից հիմա կասեք, բայց ես դեպքերը լիքը դեպքեր հասկանում են, կան կատեգորիկ իրավիճակներ, որ բացառում են միասին ապրելու հնարավորությունը։ Իսկ ես մտածում եմ, եթե Աստված չի կամեցի զրուքերը երեխա ունենալ, ու դա բան չկա։ Դե եթե լինի, ուրեմն երեխան ուրեմն պիտի պայքարեն ճիշտ ճանապարհով ունենա։ Դա բան չկա։ Ինչպես։ Կներեք մի ուրիշ բան ասեմ, քրիստոնեական պատկերացումով ընտանիք կազմելու առաջին կարևոր պայմանը երեխաներ ունենալը չի։ Առաջին կարևոր պայմանը քրիստոնեական կյանքով ապրելն ամուսինների։ Իհարկե երեխա ունենալը կարևոր է, բայց եթե երեխա չկա, դա չի նշանակում, որ պիտի ամուսնանուցվեն։ Կարա որդին են։ Կարա որդին են։ Ամենաճիշտ ճանապարհը որդին են։ Այսինքն շատ խոսած ոնց գոնա ճիշտ որ բոլորը իմ բանը։ Մի քիչ փորձեմ ես դուք։ Եվ համոզված եմ հետեւյալում։ Եթե տղամարդը տեղում է, այդ ընտանիքը միշտ կլի երջանիկ ու ամուր։ Տղամարդուց է կախված 90%։ Ես կասեմ նույնիսկ 100, բայց վախենում եմ միշտ որ մեկ ասի բայց։ Ես դա իմ սեփական օրինակից կարող եմ ասել։ Եվ իմ սեփական փորձառությունից։ Տղամար, երբ որ ես ամուսնանում էի, ես ասում եմ, ժողով, ես չգիտեմ ողադիների ինքինը, բայց մեկը ես երջանիկ եմ դինել։ Որտեղ ես գիտեմ, որտեղ ինձ համար կարևոր է սկզբունքը, ոչ թե օրենքը, որով որ ես ամուսնանում էի։ Հետևաբար ինձ համար հեչ կարևոր չէ ով կլիներ, ինչպիսին կլիներ։ Այս սկզբունքը ինչը Քրիստոս մեզ տալիս է։ Երկուսը մեկ են դառնում՝ դիաշրետ, կատարյալ միություն։ Չի կարող համաձայն չլինել, եթե բանական մարդ է, որովհետև դու իրան չես առաջարկում կապանքներ, որ դու ես բաներից ես պիտի սալվես, ոչ, դու իրան տալիս ես դիաշրետ ազատություն։ Ես համարում եմ, որ տղամարդուց է կախված։ Այո։ Ասա։ Ես այս ինստիտուտի հարցը, մենք շատ քիչ եմ։ Եկեք իրավիճակը ապացուցենք ու որ մենք համար
երկուսը որպես բերդ նույն բանը։ Այո։ Որովհետև շնությունը շնություն է, բայց ամուսնության պարագային, նախ խնդիրը այն է, որ երբ որ մինչ ամուսնությունը մարդը շնություն է գործում, մենք դա նորմալ ենք վերանում, սա արդեն սխալ է։ Ինչը նշանակում, ասենք դա նորմալ է մինչև ամուսնությունը, թե տղամարդու, թե կնոջ պարագային։ Դե ասում է, մարդը ազատ է իր կամքի մեջ, ինչ կուզենա, ով ասում։ Ով ասում, գիտեք, գիտեք, ով ասում ես ամենակարևոր հարցը։ Շատ ցավեք։ Ու բացի պատասխանը լսեք, էլի։ Ժողով, ցավեք։ Ուրեմն, ամեն մարդ տարբեր բան կարող է ասել եւ տարբեր կարծիքներ կարող է հնչել։ Բայց իրականում մարդկային բանականությունը եւ ոգեվորքյան քարաշմուսն է նրան, որ դա աբսուրդ է, միանշանակ։ Այստեղ դուք կբերեք լիքը օրինակներ, որ գիտեք, մարդը չի կարողանում ամուսնանալ մինչև 40-50 տարեկան, ինչ անի այդ մարդը, մարդնական ցանկություններ են, առողջական խնդիրներ են, սրանք հորինված առասպելներ են շատ հաճախ։ Կան իհարկե այսպիսի նաև մեկնաբանություններ, բայց միանշանակ դա համարվում է մեղ, ուզեն թե չուզեն։ Ես օրինակ ասենք այդպիսի տ մարդկան երիտասարդներին հաճախ հարցնում եմ, երբ ասեմ, դե այ մենք մեղ գործել ենք, աջ ու ձախ գնացել ենք, մինչև ամուսնությունը բան եւ այլն, բայց դե ես ազատ եմ եղել եւ այլն, հիմա ինչ կլինի։ Ասում եմ, դու նորմալ ես դրաբերում։ Դե հա, բայց այ տղա է մեզ այն։ Ասում եմ, դե նորմալ ես վերաբերում դրա։ Ինչ ես եկի հիմա եկեցի ինձ հարց տալու։ Այսինքն նշանակում ինչ որ բան քո մեջ քեզ խանգարում է, մի բան քեզ քո խիղճ ինչ որ բան քեզ ասում է, որ դու եկել ես եկեղեցի, եթե խնդիր չես տեսնում դրա մեջ, չես եկի եկեղեցի եւ ես մասին խոսում քանայի հետ։ Հիմա գալով բանին, նախորդ հարցին, ուրեմն ամուսնության պարագային պատասխանատվությունը շատ ավելի մեծ է իհարկե շնության, միանշանակ ավելի մեծ է, որտեղ այնտեղ եթե դու պատասխանատու ես միայն քեզ համար, ես դեպքում նաեւ կնոջդ համար ես պատասխանատու, այստեղ պետք է գիտակցես։ Բայց առհասարակ մեղքի առումով ասել, որ գիտեք, այս մեղքը այն մեղքից ավելի ծանր է եւ ավելի ոչինչ, ավելի լավ է, թեթև է, այդ զխալ է, մեղքը մեղք է ընդհանուր առմամբ։ Եվ այստեղ նշանների վրա դնելու խնդիր չկա, նույն մեղքերն են մեծ հաշվով, մի դեպքում պատասխանատվությունն է ավելի շատ մարդու համար, մի դեպքում էլ պատասխանատվությունը էլ ավելի շատ է, չի ասի ավելի քիչ է։ Կրթություն, դպրոցից, պետք է երեխաներին կրթել, պետք է երեխաներին սովորացնել, առողջ ընտանիքներ ձևավորել, ամենաառողջ տարբերակը սա է։ Այդ երեխաներին բերել եկեղեցի, այսօր Փառք Աստծո եկեղեցին ունեն իրաքանչյուր դպրոցներ, դասընթացներ, որ երեխեքին կարող են բերել, երեխեքը կրթվեն, դասիլակեն, և ամենակարևորը ծնողների օրինակը։ Ծնողը ամենաառաջին օրինակն է ուսուցիչների երեխային։ Եվ չի կարող, ծնողից ինչ տեսնում է, դա է սովորում է երեխան։ Ուրեմն հետո որ, այսինքն, այդտեղ շատ կարևոր է հենց դասիլակությանը հետևել, բայց մյուս կողմից, մյուս հարցը, որ այո, այսօր ցավով սրտի բոլոր զույգերը չէ, որ ապաշխարության ու գիտակցության գալիս են պսակվել։ Մենք այսօր ի վիճակի չենք բոլոր պսակողների համար անել ապաշխարության կարգ, որովհետև ոմանք դրան վերաբերում են իմիջի այլոց, որպես ձեզ, ոմանք չեն հավատում, բայց կան զույգերը, որոնք նախորդ գալիս են, խնդրում են խոստովանություն, հաղորդություն և նոր պսակատվություն։ Կան նաև թե քիչ, բայց կան նաև այդպիսի օրինակներ։ Եվ որպեսզի այդ հարց ինչ որ կերպ մենք լուծենք, այսօր պսակատվության ժամանակ, այնպես է, որ զույգերը իրենք անձամբ են գալիս գրանցվելու, որտեղ պիտի եկեղեցուն փաստաթուղթ ստորագրեն։ Ուրեմն է սա առիթ է, որ ինչ որ կերպ այս զույգերի հետ խոսեն, պսակի խորհրդի մասին։ Եվ ունենք բուկլետներ, որ պատրաստել ենք բուկլետներ, որ եթե ժամանակը չի բավարարում, որ դու ամբողջապես լիարժեք խոսես, փորձում ենք գողել բուկլետներ տալով, խնդրելով, որ անպայման կարդացեք, ծանոթացեք, այս դեպքում արդեն ինչ որ կերպ փորձելով այդ հարցը լրացնել։ Բայց ասենք հիմնականում ապաշխարում են, հաղորդություն են ստանում այն զույգերը, ովքեր կոնկրետ երբ որ քանայի դեպքում
քնի խոստովանա զավակն է, քան այն ճանաչում է, քան այդ մտերիմ է, եւ որ այդ զույգերը կապիտուկերից մեկ ասեմ, որ քան այդ մտերիմ է, եւ ուզում է պսակվել, եւ հիմնականում այս զույգերն են, որ մինչեւ պսակվելը ասում են ապաշխարության կար։ Իհարկե կա նաեւ ուրիշ տարբերակ, դեպքի, բայց կա նաեւ այլ տարբեր, մարդիկ ուղղակի գիտեն, լսել են, ուզում են այդպես լինի, ճիշտ կարգով լինի։ Չի չէ դժվար որ, ապրում ենք էլի, չկա դժվար, ես կարծում եմ դժվար չի, կարծում եմ դժվար չի, իհարկե պատասխանատվություն կա, բայց իմ սկզբունք է սա, ինչ ուզում ես արա, ոնց ուզում ես մի հարցում, որ ինչ անես, ապրի քո համար ոնց գիտես, երբեք մենք այդ արմով չենք քննարկում, էսի ոնց անել, էլի ոնց անել, ամեն մեկս ազատ է, լիարժեք, եւ ամենակարևորը, որ երբեք չկա այսպես, ինչի ուշ եկար, ինչի հավատացյալի տուն գնացի, հաղորդում, ասենք գիշերվակեսին կարող են ինձ կանչել հաղորդություն տալու հավատացյալի, սա շատ նորմալ է, շատ բնական, այո, վերկաց արա հասի այդ մարդկանց օգնեց, ինքա այս ընկալումը և կա այս հավատքը այնպես որ, կարծում եմ նորմալ է, ինչ նաև որ։ Բայց Քովեք ես, քովեք ես ճակերտը շատ չբացակելի։ Ձեզ դասը յանտաս կա, այն ավելի լայն չէ, բայց գիտեք, ազատությունը այն է, որ ես երբեք, ես ասել եմ սենց, ես իմ այսպես ա մեր հարաբերությունը, ես գնում եմ առաջ, ես իմ առաքելություն ունեմ, իմ ծառայություն ունեմ, եւ շատ հարցություններում իմ կինը այդ ծառայության մեջ չի կարող ինձ օգնել, օրինակ ասենք, ես չեմ կարող գալ կնոջս ասել անհատական խոստովանության բախտիկները, բանը կա, որ չեմ կիսվել իրա, չեմ կարող կիսվել իրա, եւ բնականաբար սա հարգվում է, եւ բնականաբար սա նորմալ է ընկալվում, այսինքն շատ հարցություններ կան ծառայության մեջ, որ ես իրան չեմ կարող ընդգրկել, չեմ կարող ուղղակի ինքը ընդգրկված մի հետ հարցության վրա, բայց իրականում ես ասում, արի իմ հետևից ոնց կարող, ինչ գիտես, ոնց գիտես, իմ հետևից ինձ մի ասա, որը ոնց անես, դու որոշի ինքդ պատասխանատվություն կրի, որտեղ չես կարող տակից դուրս գալ, ես պատրաստ եմ այդ բեռը տանելու, բայց ինձ մի ծանրաբեռնի, կենցաղային ու չգիտեմ ընտանեկան այն խնդիրներով, որը որ դու ինքդ կարող ես լուծել, ոնց գիտես, այդպես լուծի։ Այստեղ ասում ես, որ քանը շուտ խնդրում եմ մեր եկեք այս թեմայով ինձ դեպոսացրեք։ Ինչ վերաբերում է։ Քանն է ոչ քանն է քինը ոչ է քանն է։ Ոչ քինը դա համարը դառնում է քանն է։ Ինչ բաց քանը դառնում է։ Ես կհարցնեմ։ Լավ։ Այո, ես հասկանում եմ, որ լավի դնական է, այսինքն մարմնից է։ Ժողովուրդ մարմնից է դու էլ այո, այո, բայց իհարկե ոչ նույն ամուսնական միությունը, հիշում եք մյուս օրինակը, երբ որ Քրիստոսին հարցրեցին այն եղբայրների օրինակը, հա, չէ՞ ասում են 7 եղբայր ունեին, 7-ն էլ ամուսնացան, Քրիստոսը դեռ չի ասում ամուսիններ չեն, կամ ում ասում են դեռ հրեշտակների պես են, այսինքն իրականում ինքը ամուսնացածը համարում նաև հանդերձյալ կյանքում, բայց հանդերձյալ կյանքում ով ամուսնացած չի կամ այնտեղ նորից չեն ամուսնանում, նորից չեն բաժանվում, այլ լինում են, այսինքն նույն մարդկային կրքերով ու ցանկություններով չէ, որ առաջնորդվում, ինչպես երկրի վրա, բայց ինքը ավելի նա կարող է։ Հանդերձյալ կյանքում ոչ, այս դա չի նշանակում, որ ենք ամուսներ չէ, Քրիստոս միակ ճանապարհը ցույց տվեց հենց այդ, որ այնտեղ առաքում չկա, թե ով ամուսին է, մենք ավելի չգիտենք ճիշտ, այնտեղ ամուսինները իրար հետ ոնց են բարևելու, մի տանը մեջ են ապրելու, առանձին են ապրելու, մենք այդ մասին չգիտենք, ես չգիտեմ, չեմ կարող դրանց պատասխանել։ Բերի, մենք ապրոսիրից էին խոսքում, չէ, մեր հարցում է, ասենք եթե մարդը ապրոսի ճանաչում,
հաստը խոսքը չի իմանում, չի ապորաստը խոսքը, ինքը ինչիշ դետեք հայրը ասենք է ծանովը երեխային տավահաստի մեն կրնոչը եվ այլ նիստը է առաստարը, ինքը միջեք է սիրելու։ Լավ չէ հասկացան հայց։ Սեսեք, եթե մարդը չի իմանում հաստը խոսքը, Քրիստոսի խոսքը, ով է, Քրիստոսի խոսքը վետ լավ չի ապորում, մենք սիրում ենք, չէ ասենք։ Բոլորը ծնողներին ընդ երեխաներին սիրում են խոսքը, երեխաներին ունի։ Դա ծնողը ստեր է համարում։ Այո, միանշանակ։ Կոնկրետ ծնող երեխա հարաբերության մեջ, ապտակ նաև ծնող Աստծուն հավատում է թե ոչ, Սուրբ Գիրքը գիտի թե ոչ, Աստծո կամ դա գնահատն ավելի շատ, եթե ծնողը առան։ Այո, ոչ չենք ասել, չէ, իհարկե սերա։ Ճիշտ ծերա։ Այդ ծնողը, չէ, գիտեք, եկեք այդ չքննարկենք, որտեղ այդ ծնողը իր զավակյանը իր կյանքը կտա։ Ինչպե՞ս։ Այդ ծնող իր զավակյանը կյանքը կտա, չէ։ Ես ուզում եմ ես ուրիշ բան, մենք կարող ենք ճիշտ ձևով սիրել։ Այո, կարող ենք։ Զավակին։ Բայց ո՞նց է, որ աստղոսը չգիտեն աստղադաշնչը, կարող ենք չեն։ Նշանակում է, որ իրանք Թուրքիա սիրելու, ոչ ամեն, այսինքն իրանք։ Չէ, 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 դες բան չի։ Դրանով դա, դրանով ավելի շատ լավ մարդն է իրանք։ Չէ, բայց ո՞նց է քեզ մնի, քեզ մնի։ Ոչ, այդ բնազը նկատի ունեմ։ Մարդը ունի զգացում եւ մարդը ունի հոգի եւ գի։ Չի կարող, չեն կարող ասել, որ եթե մարդը հավատացյալ չի, իրա երեխան չի սիրում։ Աբսուրդ է։ Չսիրում, ես կենթանական սիրում։ Ոչ, ի՞նչ կենթանական։ Հավատացյալ սիրում։ Լավ, էլի, լավ, էլի։ Ոչ մարդնական, այլ հոգևոր սիրո, լավ է սիրում։ Բանական, բանական, հոգևոր սիրո, շատ է լավ սիրում, այդ բնած չի։ Ոչ կարող ես ասել։ Հիմա ճիշտ է ասում։ Շատ մարդիկ կան այսօր, որ քրիստոնյա են։ Բայց այսքան գրամ սեր չունեն։ Այսքան։ Ես դեկատիվ ու միանկանում եմ, որ եթե ծամա շեշտի է, որ ինքը չտի ավելի մարդը խոսքին, հետր ովել է խոսքը չի ապրում։ Կամ չունի։ Կամ մարդը սի։ Կապ չունի։ Այդ խոսքը կարող չի։ Կապ չունի։ Եթե ես Աստծուն չեմ հավատում, ասենք ես կարող եմ, ինչով անծանոթին ուրիշ հայացքով նայեմ, չկարողանամ սիրել, կարող ես լինեի քրիստոնյա, իրականում քրիստոնյա, ես անծանոթին իրապես կարողանայի սիրել, այնպես ինչպես Քրիստոս օրինակը տվեց։ Բայց այստեղ կարա դա աշխատի։ Բայց խոսքը ընտանիքի, երեխաների, ընկերոջ, ինչի անհավատ մարդիկ ընկերներ չունեն, ծնողներ չունեն, զավակներ չունեն, եւ իրանք մեզանից պակաս, մեզանից պակաս չեն սիրում։ Իրանք սիրում են այնպես ինչպես մենք։ Խոսքը ճշմարիտ սիրում արդյունքը։ Ի՞նչ է նշանակում ճշմարիտ սերը։ Քրիստոսի սերը։ Ո՞րն է Քրիստոսի սերը։ Ո՞րն է։ Եթե մենք կարող ենք Քրիստոսի ճշմարիտ սիրը, եթե Քրիստոսի սերը։ Ասեք, ասեք, հիմա տպավորությունը ի՞նչն է, որ մենք բարախավի տանք։ Ի՞նչ է ճշմարիտ սերը։ Ո՞րն է։ Քրիստոսը ո՞րն է։ Ո՞րն է։ Դուք ասեք, որ ո՞րն է, ո՞րն է։ Չէ, դա է Քրիստոսի սիրո ու Քրիստոսի սիրո, Քրիստոսի սերը այն է, որ դու դիմացին սիրում ես, առանց ոչինչ պահանջելու։ Այն որ դեպոյի նման։ Հիմա անհավատ ծնող իր երեխայից բանա պահանջում ոսի։ Բանա չի պահանջում։ Ինչ։ Ոչ ինչ։ Ինչ։ Դա the father in momentan դիմաբուդի բանը։ Լսեք, լսեք։ Ասածս ո՞րն է, որ կարա լինի այդպիսի օրինակներ, որ ծնող անտակ դա քրիստոնեա թե ոչ, իր զավակին փողոց չփա։ Ամեն օգտագործի դասավանդը։ Թող ինքը խոսա մինչև վերջը։ Ուրեմն, կապ չունի կարա լինի քրիստոնյա եւ ծնող զավակի ուղակի փողը չփտի։ Կարա լինի անհավատ, որ երի նույն ձևով արվի սա, բայց չի կարելի ասել, որ բոլոր անհավատ մարդիկ չեն կարող իրենց երեխային սիրել։ Եվ մեստեղ ճշմարիտ սիրո մասին Քրիստոսի ճշմարիտ սիրո մասին։ Այդ ամեն մարդու բնության մեջ է դրած այդ սերը։ Ամեն մարդ անկախ նայց ինքը հավատում ասում, թե չի հավատում, ունի Աստծո պատկերը եւ այստեղ գործում է Աստծո պատկերը։ Անկախ ամենից այդ մարդը գիտի Աստծո պատկերը, ինքը Աստծո պատկերը գործում է։ Այո։ Ինքը չէ որ դու ճշմարիտ ես մարդը։ Ոչ բոլոր դեպքերում։ Դու կարող ես անհավատնես ճշտամու չսիրես, բայց ես Քրիստոս կարողանաս ճշտամու սիրես։ Քրիստոս հետ դա է ասում, ասում է ինչ արժեք ունի քո երբորը սիրելը, որը քո եղբայրն է։ Կարևորը որ դու քո ճշտամու կարողանաս սիրել։ Սա է քրիստոնեական ճշմարիտ սերը։ Եթե սա է հասկանում ճշմարիտ սերը, համաձայն եմ քեզ հետ, բայց նայած դրա մեջ ինչ իմաստ ունի։ Դեր քեզ հետ, բայց օրինակ երեխաների դեպքում ասում են նրանց է երկրի ակրեցում։
Հա երեխան կարող է ասում չի հավատում կամ չի ճանաչում, չի ասեք այդ քրիստոնեա։ Դեմեն չգիտեն երեխան հավատում է թե չի ճանաչում, թե ճանաչում չէ, բանո չի ճանաչում, բայց այսինքն հավատում չէ, մենք չգիտենք եթե երեխան ինչ է հավատում կամ ինչին չի հավատում ախ։ Քրիստոս որտեղ է հավատում, այն որտեղ երեխան ու երեխան մաքրում է։ Հա, չէ դե։ Այդ ասում ինձ մաքրում է, դա իծը դերած է, ոչ թե քրիստոնեա է երեխան։ Սայա բարձրակետը, եթե մենք սա ենք վերսում չափանիշ, այո, այդ մարդը չի կարա ունենայի ճշմարիտ սերը, բայց ինքը իրա երեխային կսիրի։ Չի կսիրի, բայց չի ձերով չի կարա։ Ինչ գիտես, դու անհավատես։ Դու անհավատես։ Ուրեմն անհավատելի մասին չեն կարող մենք, դա դեռ չգիտենք այդ մարդու ցանկում ինչ կա։ Ո՞նց կարելի է այդպեսի բան ասել։ Ես հարցականի տակ դնեմ ծնողի սեր իրա երեխայի հանդեպ, մենակ նրա համար, որ ինքը հավատում է կամ ոչ ասում։ Մուսուլմաններ իրանց երեխաներին չեն սիրում, բուդայականները չեն սիրում, այսինքն մենակ մենք ենք սիրում մեր երեխաներին։ Հիմա ո՞նց անենք, ասեք, մենք ենք սիրում, բախյա մեր երեխաների վիճակ այսօր այսպիսի, եթե սիրում ենք։ Եթե դուք սպասում եք Աստված ինչ-որ նշանով կամ ինչ-որ կեր քեզ կասի այնի քո Ադամնա, ատես բան գոյություն չունի։ Դու ընտրություն ես կատարում, ում որ ընտրեցիր ինքը դառնում է քո Ադամը։ Ո՞նց բացահայտում։ Եթե կա զգացմունք, եթե կա համակրան, չգիտեմ, միտքն ու բանականությունը սիրտ, այստեղ պիտի համագործակցեն։ Ում ես դու ընտրում, դու պիտի ընտրությունը դու պիտի կատարես։ Լսի, մոլորվա, լսի, լսի, ժամանուկ, իա։ Ոչ, ամեն մեկը ձեր տղից սխալ բաներ եք ասում, տես բան չկա։ Դա վարագույր առնել չի, որ գնաս ասես ես կարմիրն եմ ուզում, կապույտը թե ես, թե են, թե են։ Եվ եթե որևէ մեկը մտածում է, որ պիտի Աստված ինչ-որ գերբնական միջոցներով քեզ